Անկարայում կրքերը չեն հանդարտվում Էրդողանի դեմ բողոքի ցույցի ժամանակ ուսանողների եւ ոստիկանների միջև բախումներ են տեղի ունեցել, իսկ Ստամբուլում ոստիկանությունը ցուցարարների նկատմամբ սկսել է կիրառել պղպեղային գազ եւ ռետինե փամփուշտներ։ Թուրքիայում իրավիճակը լարվել է Էրդողանի հիմնական հակառակորդ Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի ձերբակալությունից հետո։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը մտահոգություն է հայտնել թուրք ընդդիմադիր գործիչ Էքրեմ Իմամօղլուի ձերբակալության կապակցությամբ։ Շվեյցարիայի խորհրդարանի ազգային խորհուրդը 73 կողմ 4 ձեռնպահ ձայնով մերժել է Կիևին լրացուցիչ 5.5 միլիարդ դոլար օգնություն տրամադրելու առաջարկը։ Հեռախոսով խոսել են Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների նախագահները։ Թրամփը տեղեկացրել է, որ մոտ 1 ժամ տևած զրույցը հիմնված է եղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ նախորդ օրը կայացած հեռախոսազրույցի վրա։ Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի խնդրանքներն ու կարծիքները համակարգելու նպատակով մենք ճիշտ ուղու վրա ենք գրել է Միացյալ Նահանգների նախագահը։ Ռուսաստանն ու Ուկրաինան զինծառայողների փոխանակում են իրականացրել 175-175-ի դիմաց։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ երկրների միջև ռազմագերիների փոխանակում է տեղի ունեցել որպես բարի կամքի ժեստ։ 175 ռազմագերուց բացի փոխանակվել են եւս 22 բժշկական օգնության կարիք ունեցող զինվորական։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումը Սաուդյան Արաբիայում հավանաբար տեղի կունենա, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը։ Սերբիայի խորհրդարանի падգամավորները չորեքշաբթի հավանություն են տվել վարչապետ Միլոշ Վուչևիչի հրաժարականին։ Վուչևիչը հունվարի 28-ին հայտարարել էր իր հրաժարականի մասին։ Դրա պատճառը 2024 թվականի նոյեմբերի սկզբին Նովի Սադ քաղաքի երկաթուղային կայարանում տանիքի մի մասի փլուզումներ, ինչի հետևանքով զոհվել էր 15 մարդ։ Դրանից հետո վարչապետի հրաժարականի պահանջով բողոքի ակցիաներ էին մեկնարկել, որին մասնակցում էին 100 հազարավոր սերբեր։